Արդեն 20 տարի է նոյեմբերի 16-ը աշխարհում նշվում է որպես հանդուրժողականության օր։ 1996 թվականին ՄԿ-ը կոչ արեց միջազգային հանրությանը լայնորեն նշել այս օրը, քանի որ աշխարհում նկատվում էր բռնության կտրուկ աճ, որը արդյունք է անհանդուրժողականության։ Մարդկության պատմության ողջ ընթացքում առանձին մարդիկ և ողջ համայնքներ բռնության և դաժանության թիրախ են դարձել ու դառնում միայն այն պատճառով, որ նրանք ունեն էթնիկական, կրոնական, ազգային և կամ այլ առանձնահատկություն։ Միջազգային օրվա գլխավոր ուղերձը այն է, որ մտքերի, համոզմունքների և այլնի բազմազանությունը պարգև է, այլ ոչ թե սպառնալիք։ Փորձենք լավ բան անենք, այդ ամեն ինչի վրա ամենահեշտ բանը ցեղ շպրտելն է, ամենահեշտն մարդուն վարկաբեկելն է։ Հանուն արդարության պետք է նշել, որ հանդուրժողականությունը ամենից շատ չարչտված տերմիններից է, որը բացի նրանից, որ բազմաթիվ ներքին հակասություններ ունի, նաև ընկալվում է խիստ հակասական ձևով։ Օրինակ, հաճախ նույնացվում են հանդուրժողականությունն ու անտարբերությունը, կամ հանդուրժողականությունը ընկալվում է որպես մի բան, որն ուղղված է բացասական երևույթի դեմ, օրինակ հանդուրժողականություն հանցագործության նկատմամբ։ Հաճախ է պատահում նաև, որ հանդուրժողականության բացակայության մեղադրանքը հնչում է որպես ինքնին հանդուրժողականություն։ Արա, հիմա պատրիոտը կարող է հանգստեն իսկականից։ Ձե։ Հա, դենց բաներ են անում եք, ինչ բան արարեք։ Դավայցի։ Դավայցի, Հայաստան ես զանգում Քավարի ժողովուրդը ուր են արա, որ սրանց թողել են մեջտեղը կանգնելու հրապարակին։ Ես զարմանում եմ։ Ես ինչ է, բռնություն եք կանչում, որ բռնություն անեմ, հա։ Ես դուք եք ազատություն կանչում։ Մեզ հայերիս համար հանդուրժողականությունը հատկապես սուր խնդիր է, որովհետև դարեր շարունակ մենք եղել ենք նրա բացակայության զոհերը։ Հարևան պետություններից մեկը կառուցված է, մյուսը կառուցվում է հայերի ու հայկական մշակույթի հանդեպ ապելության վրա։ Թվում է, որ դրանից պետք է ավելի ուշադիր լինեինք այս բառի հանդեպ, ավելի հանդուրժող լինեինք գոնե Հայաստանի ներսում։ Հանդուրժողականության պակաս կա հասարակության բոլոր շերտերում՝ իշխանության ընդդիմություն, վարորդ հետիոտն, մեծամասնություն և տարբեր փոքրամասնություններ։ Հայաստանում լավագույն դեպքում ժպիտ կարող է առաջացնել այն գաղափարը, որ մենք հարուստ ենք հենց փոքրամասնությունների շնորհիվ։ Հանդուրժողականության ամբողջ համայնքն այն է, սակայն, որ պետք է հանդուրժող լինել նաև անհանդուրժողականության հանդեպ, քանի որ ըստ հանդուրժողականության օրենքի անհանդուրժողականությունն էլ մեր հարստություններից մեկն է, եթե իհարկե այն փոքրամասնություն է։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։